Uluri diye razanta, bir soru acaba tüm bunları galiba. Vay, iyice ku, sen kireç var ki, reşe, miyan kamit sertim. Ku, ames nitane, artık gene de sayacağım, miyan kamit sertim. Zaman ki, hava kola diyor, yatıyor o beyin golü. Yesur sen, kok çoğun. Araç evi bu bahat kodu çeke, sana veli tağır. Vakili şart çalış. Şart ikna vestayı, ikna vestayı, yavara vestayı. Ուրեմն չանած չկոք մտածես արդեն անանես։ Ինչի՞ ճոլեքս։ Երրորդ պատկոտը թե գեծի արի։ Շատ հոգեբանական պարքայր փայի։ Սեն դեդո մրցանցի հանելու է քաշի հետ կապված պիտի կոմն որոշում լինի։ Պատրաստ դերնի բազը սենք այդ պայը նայես քսը։ Բարդը դիտես որ այդ ծանրությունը հանել է, բայց ի՞նչ ժամանակ չի հանել, զարմանալս է սովորական նորմալի քանել է։ Հոգեբանական անկա չէ։ Էդ պայն հենց հանելու պայն է։ Մանավանդ որ առաջինը չի ստացվի, բավջե, չէ մեծ երի մարդերի շորտ։ Ամենակարևորը հավաքվա վերջին երրորդ պատ։ Առաջինը հանել, առաջինը դանել, արդեն մեջ է, չէ, արդեն աճոքները։ Ամեն դեպքում ամեն պատկանը դիտի դրամատիկ։ Դե առաջինի հանելը շատ կարևոր է։ Շատ կարևոր է։ Առաջին պատկանը շատ կարևոր է, շատ։ Սա չեմ ես բերեցի վասկերեմ նստածները պատկերացնեմ դե ձեր վիճակը սեկտորիներների վիճակը պատկերացնեմ ջուրփանը դա դերերը հարցնի կողքներ հարցնի կարոքի մեջ ծանրը ուրանցան իհարկե հենց այդ առաջի գումոզեցումների ծախողումը ծանր տանք որովհետև այդ ծանրը ճանաբանացնելուց հետո չեն կզենեն ինչ որ ծանրում են բայց լավ է փաստացու ծանրը երրորդ գումոզեցումը հավաքում շատ լավ կարարեց որը ցույց տվեց որ մենք դիոպին մեջ ռուսերը արտահանված են որ մենք կարող ենք նաև առաջի տեղի համար շատ հանգիստ պայքար է եւ միանշանակ ուկրաինացի մարզերին կարող ենք մեր ուժերի մեջ է էլի իսկ դեռ տալ մրցանակի օրինակ գորոն է էլի արդեն ձևավորված դետա է իսկ ձեր մոտ կա պես ասինքն Ռուսենք տեստականում ունենալ ինչ որ տեղ։ Դե լիդերը ասենք Սենքա Ռուսենք հայտնի լիդերը ճիշտ կա։ Շատ քաշմանի քաշի փոխարար դա։ Հայտնի բարիքան է։ Հաշվան գործում աշխարհ չեմպիոնը Պարսիկ մարզն է։ Այդ օրը դեռ չկա։ Դիտա արդյունքները զանգում են ասեսոր մարզը գնալու։ Ինչ է ցանկը։ Հակառակը չկա։ Բաշխոր։ Ես քաշ Ու ասենք այսօր ինքը ինչ է ինչ քտիների դեպքում ասենք իր արդյունքը այսօր հան է։ Այս քաշային կարգում շատ լուրջ տղեր կան, շատ լուրջ։ Շատ աշխարհի չեմպիոններ կգտնվում են նաև շատ լավ մայր ցամաքային առաջնությունների ռեկորդներ սահմանած տղեր։ Ինչ կան շատ կան հին եւ եվրոպայի չեմպիոններ կան, որոնք շուտ են եղել տարիքային բազմաթիվ սոցիալիստով տարեկան։ Ոնոք արդեն երկար տարիներ, օրինակ Ուկրաինայի մարզը արդեն շատ փորձառու տղա է։ Ու այսօր ինքը նորից է ունկա, ինչի՞ տարիք ինչքան է։ 28 տարեկան, 28 փորձել է, մեծ մարզ չեմպիոն է։ Այո, մեծ փորձ ունի Եվրոպայի աշխարհի չեմպիոն։ Եվրոպայի աշխարհի մրցանակակից է։ Աշխարհի մրցանակակից է ու անցած տարի աշխարհի մրցանակակից է։ Շատ ուշ տղա շատ լավ գործարանը ունի։